Հայաստանի տնտեսության ծանրաձոն արդեն պոկվել է գետնից, հրապարակվել են նոր տնտեսական ցուցանիշներ, ավելացել է արտադրությունը, արտահանումը։ Հատկապես մեքենա սարքավորումների արտադրությունը։ Ահա այդպիսին է Հայաստանի տնտեսության նոր աճի նշաձողը։ Տնտեսական նոր հորիզոններ ծոցի երկրների հետ գործակցությամբ։ Ինչպիսի արդյունքներ գրանցեց հայկական պատվիրակությունը ծոցի ներդրումների գրկում։ Հայաստանը Քուրդիստանի մայրաքաղաքում բացում է գլխավոր հյուպատոսություն։ Փորձագետները պնդում են, սա առաջին հերթին տնտեսական հնարավորություն է, ինչ կտա Հայաստանին Էրբիլյան ներկայությունը։ Ղարաբաղի օմբուդսմանը օվկիանոսից այս կողմ ու այն կողմ ներկայացնում է Ղարաբաղի խնդիրը, Ադրբեջանի բարբարոսությունները։ Սա առաջին պաշտոնական պատճենն է, որ տրամադրվում է։ Արևմուտքից Արցախ վերադարձի ճանապարհին Երևանում պոստֆակտումին ներկայացրել է արցախյան իրավապաշտամունքը։ Բրիտանիան պատրաստվում է սկսել Եվրամիության հետ ապահարզանի գործընթացը, բայց մինչև Բրեքզիտը Լոնդոնում հնչում են ահաբեկչական կրակոցներ։ Ինչ կապ ունի ահաբեկչական հարձակումը Բրեքզիտի հետ, Բրիտ ելք փախուստ Եվրատնից։ Մինչև Բրիտանիան հեռանում է Եվրամիությունից, Ֆրանսիայում պատրաստվում են նախագահական ընտրությունների։ Ավելի արտառոց թեկնածուներ Ֆրանսիան դեռ չեր ունեցել։ Մեկն ազգայնական, մեկը ապակաղաքական, մի խոսքով ընտրություն ֆրանսիական ձևով։ Քաղաքական ուժերը քարոզարշավի են գնում ինքնաս փոփոխ կարգախոսներով։ Կարգախոսները վաղուց արդեն հայաստանյան ընտրությունների վրա որևիցե ազդեցություն չունեն։ Մոտիվացնող ստատուսներ թե կարգախոսներ, Մանուիլյանը ամբողջացրել է Գարնանային քաղ բարարանը։ Շվեյցարիայում անցկացվում է ժամագործության ու ոսկերչության տոնավաճառ։ Իսկ ինձ մինչև հիմա թվում էր կոնյակը միայն ֆրանսիական է լինում։ Ինչու է Հայաստանը կոնյակ ուղարկել բազելյան տոնավաճառ։ Մեր ժամանակների ամենառոմանտիկ դաշնակահարի բացառիկ մոնոլոգը պոստֆակտումի համար, Ռիչարդ Կլայդերման, զանգվածների դասականը։ Եվ վերջում։ Իսկ արդյունքը երբ եմ ես։